Mi փոքր անդրադառնամ վերջի ելույթում հնչած որոշակի մտքերին, Տիկին Ջուլհակյանը երբ ասում էր, կամ այստեղից մեջ վերում էր Լևոն Տեր-Պետրոսյանի մտքերը եւ կարծես վերջին Ադյանի ճշմարտություն էր փորձում այդ մտքերը ներկայացնելը, հետեւաբար նմանապես ազգակործան պատուհաս եզրույթը իր համար ամբողջությամբ ընկալելի եւ վերջին Ադյանի ճշմարտություն կարող է հնչել։ Երբ ասում եք մարտի 1-ի հետ կապված, հանրությունը դեռ հարցեր ունի, դեռ հարցերի պատասխաններ չի ստացել։ Ես ուզում եմ հիշեցնել, որ դուք եք իշխանությունը։ Իշխանություն լինելով եկել այստեղ կանգնած, ումից եք հարցեր պահանջում, միաձ ես հաշիվ տվեք։ Եվ երկրորդը, երբ ասում եք, մենք ստիպված ենք լինելու վերադառնալ, մենք ստիպված ենք լինում վերադառնալ անցյալին, այնտեղ փորձել հասկանալ իրականությունը որն է եւ այլն, դուք վերադառնում եք ամեն անգամ անցյալին, որովհետեւ ուղղակի ուզում եք կույր լինել ներկայում ստեղծված իրավիճակին գնահատականել չտալու համար, այսինքն չեք ուզում տեսնել, որ այս պահին էլ կան իրավախախտումներ, այս պահին էլ կան գործընթացներ, որոնք պետք է հավոր պատշաճի իրենց գնահատականներին արժանանալ։ Իսկ դրա համար դուք ընդամենը ստիպված եք հնամաշ դարձած այդ մարտի 1-ը արդեն մաշված, անհրապույր թեզերը անընդհատ շրջանառել, որովհետև իրականության հետ արդեն փորձում եք կարծես թե աղերս չունենալ։ Ինչևէ շատ չի ուզենա իհարկե անդրադառնալ վերջին ելույթին, որովհետև բոլոր ելույթներում, հատկապես երբ պետք է բովանդակություն դնել, փորձում է իշխանությունը խուսափել բովանդակությունից եւ վերադառնալ անցյալում որոշակի երևույթներին։ Տիկին Գրիգորյան, այս պահին մարդու իրավունքների պաշտպանի ինստիտուտը շատ բարձր հեղինակություն ունի, եւ դա նաեւ պաշտպանի գործունեության արդյունքն է, եւ նրա վերջինի սկզբունքայնության հետևանքով է, որ ձևավորվել է այդ հանրային հարգանքը եւ ակնածանքը, որ կա ինստիտուտի նկատմամբ։ Եվ ես իսկապես կուզենայի, որ դուք էլ այստեղ ձեր դիրքորոշումները հստակ հնչեցնեիք, որպեսզի մինչև արդեն մարդու իրավունքների պաշտպան ընտրվելը հանրությունը կարողանար որոշակի վերաբերմունք ձևավորել ձեր նկատմամբ։ Ցավալիորեն դա տեղի չունեցավ, ես ամեն ցավով եմ արձանագրում։ Օրինակ պարոն Վարդանյանը մտածել էր ամբյոնին, ասում էր, ճանաչում է ձեր մարդկային որակները, բարոյական հատկանիշները եւ այլն։ Ես ես մարդկանորեն չեմ ճանաչում, ես էլ չեմ շփվել, ոչ էլ կարող եմ գնահատականներ հնչեցնել ձեր մասնագիտական ունակությունների հետ կապված։ Բայց այստեղ ես որպես ազգային ժողովի պատգամավոր առիթ ունեցել եմ ձեզ հարց հնչեցնել, լսել թե ինչպիսի հարցեր են հնչեցնում իմ գործընկերները եւ նաեւ լսել ձեր պատասխանները։ Եվ բոլոր հարցերին, որոնք ուղիղ ճակատային հարցեր էին եւ որոնք որոշակի սկզբունքայնություն այստեղ պետք է դրսեւորեիք այդ հարցերին պատասխանելու համար, դուք ուղղակի վիրտուոզ կերպով խուսանավում էիք բոլոր հնչեցրած հարցերից։ Օրինակ, երբ հարցնում եմ անվտանգության գոտի ստեղծելու մասին, կարծես է դուք էլ չեք մերժում, որ դա կարևոր է, որ անվտանգության գոտին ստեղծվի։ Բայց այդ նույն նախադասությունից հետո կամ նույն նախադասության մեջ ասում եք, պետք չէ ֆետիշացնել անվտանգության գոտին, սա ինչ է նշանակում։ Երբ ասում եք անհրաժեշտ է անվտանգության գոտի, հետո ասում եք իրականում անհրաժեշտ է, բայց կարծում եմ ֆետիշացնելու անհրաժեշտություն չկա։ Դուք վստահաբար ենթադրում եմ առիթ ունեցել եք լինել Սյունիքում։ Տեսել եք իրավիճակն ինչպիսին է այնտեղ։ Տեսել եք, որ մարդու իրավունքների պաշտպանության տեսանկյունից անչափ կարևոր է, որպեսզի այդ անվտանգության գոտին ստեղծվի։ Եվ հետևաբար նաև այդ համատեքստում ձեզ համար միարժեքորեն դատապարտելի պետք է լինեին իշխանության ներկայացուցիչների այն հայտարարությունները, ովքեր ասում էին, որ գիտեք, այդ տարածքներն արդեն ադրբեջանական են, հա, առանց սահմանազատման եւ սահմանագծման իր աշխատանքներ իրականացնելու։ Այսինքն ապրիորի հայտարարում են, որ անվտանգության գոտին էլ անհրաժեշտություն չկա ստեղծելու, եւ այդ տարածքները պատկանում են Ադրբեջանին։ Հետեւաբար դուք այստեղ պետք է այո սկզբունքայնություն դրսևորեիք եւ ասեիք, որ դատապարտելի են նմանատիպ հայտարարությունները եւ որևէ կերպ չեն աջակցում ես, որպեսզի մենք առաջ մղենք անվտանգության գոտի ստեղծելու մեր պատկերացումները։ Կամ այլ հարցեր են հնչում, օրինակ դատարանների շրջափակման հետ կապված եւ բազմաթիվ այլ հարցեր։ Եվ ես իսկապես մեծ ցավով պետք է արձանագրեմ, որ դուք որևէ հարցին հստակ պատասխան չեք հնչեցնում, ինչ թույլ է տալիս կարծելու, որ դուք ցավալիորեն, բայց դառնալու է քաղաքացիական պայմանագիր կուսակցության մարդու իրավունքների պաշտպան եւ ոչ թե Հայաստանի Հանրապետության մարդու իրավունքների պաշտպան։ Եվ գիտեք, սիրելի հայրենակիցներ, առհասարակ այնպիսի մշակույթ է ձևավորվել, որ իշխանություններն ամեն տեղ ուզում են տեսնել յուրայիններին, ամեն տեղ, բոլոր համայնքներում, որպես մարսպետ, հա, հորը հանում են մարսպետի պաշտոնից եւ այնուհետեւ նրա որդուն են նշանակում։ Ամեն տեղ այդվում նաև դեսպաների նշանակման գործում սա լուրջ քաղաքական նշանակումներ են, չնայած նրան, որ Նիկոլ Փաշինյան օրինակ ասում էր, որ պետք է վերանայվեն քաղաքական նշանակումները,
Նա այդ քաղաքական նշանակումների պրակտիկան համարում էր ոչ ճիշտ եւ ասում էր պետք է վերանայեն։ Բայց հիմա տեսեք, թե ստրատեգիական նշանակության երկրներում ովքեր են նշանակվում դեսպաներ, Ամերիկայի Միացյալ Նահանգներում, Ռուսաստանում, Իսպանիայում, Գերմանիայում, այսինքն ստրատեգիական նշանակության երկրներում նշանակվում են քաղաքական մարդիկ, ում դերևս անձը շատ մեծ հարցականի տակ պետք է դնել։ Բայց վերադառնալով Տիկին Գրիգորյան, ես մեկ նկատ առնում եւ ասանեմ, քաղաքական հետապնդումների մասով։ Դուք ասում եք, որ քաղբանտարկյաններ չկան Հայաստանում եւ առաջ եք վերում մոնիտորինգային խմբի ընդունած նախնական բանաձևը։ Բայց գիտեք, Տիկին Գրիգորյան, դուք էլ Հայաստանում եք ապրում։ Դուք էլ Հայաստանում ապրելով տեսնում եք, ինչ գործընթացներ են տեղի ունենում մեր շուրջը։ Այսինքն դուք փակ աչքերով չեք ուզում նկատել այդ ամենը։ Եթե մեր երեք գործընկերներ հաղթելով սահմանադրությունը եղել են կալանքի տակ, դուք դրան որևէ դիրքորոշում հայտնելու վճռականություն եւ կամք չեք ուզում ցուցաբերեք։ Կամ Արուշ Արուշանյանը, որ այս պահին գտնվում է կալանքի տակ, ես կարծես թե շատ կարճ անդրադարձ է, որ որևէ ցուցմունք, որևէ հիմք, որի համաձայն այսօր Արուշ Արուշանյանը կարող է գտնվել կալանքի տակ, ուղղակի գոյություն չունի։ Մեկ մարդ ցուցմունք է տվելու, ասել է, որ եղել է, կարծես թե կաշառչ, նայած նրան, որ ակնհայտորեն եղել է սոցիալական աջակցություն, ասում է, այդպիսի բան գոյություն չունի, հետ են վերցնում ցուցմունքը, սխալ եմ արել, որ ասել եմ, բայց Արուշ Արուշանյանը շարունակում է մնալ կալանքի տակ։ Կամ այն հանգամանքը հաշվի առեք, որ ամբողջ նախընտրական շրջանում Նիկոլ Փաշինյանը հատկապես Սյունիքում ասում է, որ բռնելու ենք բոլորին, բանդն ենք գցելու ըստ անհրաժեշտության, նկատի ունենալով իհարկե համայնքապետերին, եւ ընտրություններից հետո դա տեղի ունենում։ Ձեզ համար սա որևէ հիմք չի տալիս, որպեսզի դուք կարծեք, որ սա իսկապես քաղաքական հետապնդումներ են։ Ես կուզենամ ձեր վերջին խոսքում նաեւ սրան ինչ որ կերպ անդրադառնաք։ Եվ Բաղարշակ Հակոբյանը այստեղ, չգիտես ինչու էլի եկել մարդու իրավունքների պաշտպանի ընտրության ժամանակ, էլ ինչ որ անցյալից էր խոսում, խրամատներից էր խոսում։ Դուք հիմա առաջնագից գնացել եք ընդհանրապես։ Հա, առաջնագիցը հավանաբար շատ ամուր եք հիմա տեսնում։ Իսկ նախկինում ընդհանրապես դուք ինչ պատկերացումներ ունեք առաջնագիցի մասին, դուք ծառայել եք։ Այո։ Դուք ծառայել եք իսկապես։ Պարոն Հակոբյան, հարց եմ ուղում, ծառայել եք։ Չեք ծառայել, որտեղ դրա պատասխանը կամ այո է կամ ոչ։ Չեք ծառայել, ծառայած լինելով գալիս եք այստեղ, ասում եք խրամատները այսինչ վիճակում են եղել եւ այլ։ Այսինքն պետք է հասկանալ, չէ՞։ Դրա համար ես չեմ խոսում։ Ես դրա համար չեմ խոսում։ Ով ծառայել է, միայն ինքը կարող է հստակ դիրքորոշումներ հայտնել։ Ճիշտ գիտեմ, սխալ գիտեմ, ես գիտեմ։ Հետո գիտեք, անդադար խոսել նախկինում տեղի ունեցած խաններից ճիշտ չէ։ Մի իրավիճակում, երբ մենք Արցախի կորստի առջև ենք կանգնած, երբ Սյունիքը վտանգված է, ես ունեցել եմ Արցախ հայրենիք, որտեղ գնացել եմ անխոչնդոտ։ Հիմա Արցախ հասնելու համար ես բազմաթիվ անգամներ ստիպված եմ լինում կանգնել, ցույց տալ ով եմ եւ նոր առաջանալ։ Սյունիք գնալուց ես ստիպված եմ այլ ճանապարհով անցնել։ Եկեք սրա մասին խոսենք, թե չէ ինչը տեղի ունեցել նախկինում, բոլորս գիտենք, տեղյակ ենք։ Դուք եկեք այս խնդիրների մասին խոսենք։ Եվ ըստ էության ինձ մոտ զգացողություն կա, որ հայրենիքի մասին ձեր պատկերացումներն էլ ըստ էության շատ ուրիշ են։ Համենայն դեպս շատ տարբերվող են իմ ունեցած պատկերացումներից։ Շիրազը գեղեցիկ բանաստեղծություններ, որն էր Բաբո մեր հայրենիք։ Հիմա հարց ունեմ, կներեք ձեր անունը կկրճատեմ հանգի համար, որն է Վաղո քո հայրենիք։